Ես ոչ մի հույս չունեմ ոչ մի տեղից։ Մի անգամ մարզպետարան եմ դիմել, մի անգամ քաղաքապետարան եմ դիմել։ Իրենք ինձ գրություն են ուղարկել մեժում, որ երկրաշարժից դուրս մնացողներին դեր պետք է բավարարենք, հետո նոր անօթևաններին։ Գոհարիկ Գոմկցյանը մեկն էր Գյումրիի մշտական տուն ու տանիք չունեցող հազարավոր բնակիչներից, ովքեր չունենալով եկամտի կայուն աղբյուր, արդեն չէին էլ երազում երբևէ սեփական բնակարան ունենալու մասին։ Գոհարիկը որդու և դստեր հետ վարձով ապրում էր ուրիշի հարմարեցված տնակում։ Տարիներ առաջ ամուսինը մահացել էր ավտովթարից։ Ես մի տոմիկն է ընդհանուր, վարակույրով փակել եմ, այնտեղ քնում ենք, հատակը ամբողջովին փտած է ու ջարդված է։ Կաթում այն կողմերն էլ լրիվ կաթում են տները, իրիկ ունել էլի պարկած ստեղերը, մաճակալի վրա սկսեց կաթալել, չգիտեինք որտեղ պարկեինք, քնեինք, անձրև եկավ։ Երեխաներին այս պայմաններում չպահելու համար Գոհարիկն աղջկան տեղավորել է Գյումրիի գիշերօթիկ դպրոցում։ Իսկ տղային, որպես լավ սովորողի, Գյումրիի Տիրամայր Հայաստան կազմակերպությունն ուղարկել է Երևանի Մխիթարյան վարժարան։ Ուրախանում է, երբ երեխաները գալիս են։ Իր կողքին լինելուց բացի նաև կենցաղային հարցերում են օգնում։ Տակացնելու հարցում խանութից երեխեքը գնում են այդ ապրանք, որ ստանում են, այդ մնացած արկղները թղթից։ Այդ թղթից արկղներն են հավաքում բերում։ Ինչ պատահի, կոշիկ, շիշ։ Վերջին ամիսներին նոր խնդիր էր առաջացել։ Տնակի տերը գնորդ էր գտել ու նրանց դուրս գալու ժամանակ տվել։ Չգիտեմ, եթե դուրս անեցին, երեխաների հետ արդեն կհայտնվեմ փողոցում, ուր պետք է գնամ։ Հույսս թողել եմ Աստծո վրա։ Երևի Աստված օրերից մի օր իմ երեխեքին կտեսնի, որ իմ հիվանդությունն էլ այսպես բարդացած։ Եթե Աստված ոչ անի, ինձ որևէ մի բան պատահի, իմ երեխեքս ամբողջովին կորփանան։ Ուզում եմ, որ գոնե մի 4 պատ լինի։ Հետաքրքրվել են ձեզնով, պետքա փորձենք, որ միջև այդ ձեր 2 ամսվա։ 2 տարի առաջ Գոհարիկ Գոմկցյանը Շանթ հեռուստաընկերության միջոցով դիմել էր բարի մարդկանց։ Նամակը հասել էր Հայաստան համահայկական հիմնադրամ, որի աշխատակիցները եկել տեղում ծանոթացել էին անօթևան և հաշմանդամ կնոջ ճակատագրով։ Ես ոչ մի հույս չունեմ ոչ մի տեղից, մի անգամ մարզպետարան եմ դիմել, մի անգամ քաղաքապետարան եմ դիմել, իրենք ինձ գրություն են ուղարկել մեժում, որ երկրաշարժից դուրս մնացողներին դեր պետք է բավարարենք, հետո նոր անօթևաններին։ Գոհարիկ Գոմկցյանը մեկն էր Գյումրիի մշտական տուն ու տանիք չունեցող հազարավոր բնակիչներից, ովքեր չունենալով եկամտի կայուն աղբյուր, արդեն չէին էլ երազում երբևէ սեփական բնակարան ունենալու մասին։ Գոհարիկը որդու և դստեր հետ վարձով ապրում էր ուրիշի հարմարեցված տնակում։ Տարիներ առաջ ամուսինը մահացել էր ավտովթարից։ Ես մի տոմիկն է ընդհանուր, վարակույրով փակել եմ, այնտեղ քնում ենք, հատակը ամբողջովին փտած է ու ջարդված է։ Կաթում այն կողմերն էլ լրիվ կաթում են տները, իրիկ ունել էլի պարկած ստեղերը, մաճակալի վրա սկսեց կաթալել, չգիտեինք, առողջ լինեմ, որ երեխաներիս երջանկությունը տեսնեմ։ Նոր բնակարանն իր բոլոր հարմարություններով փոքրիկ Աննային ուղակի հրաշք է թվում։ Նա հիմա իր ննջարանն ունի, որտեղ քնում ու պայծառ երազներ է տեսնում։ Ես տանիքում շատ տխուր էի, ընկերներ չունեի, ընդեղ շատ ցուրտ էր, ես թոկաբոր բեինք ընկել, ես մամաս աղբերաս, հնարավորություն չունեինք ես մի բան անելու, ասա մեծանամ դիտարնամ բժշկուի, բժշկուի դառնամ, բոլոր մարդկանց բուժեմ։ Մինչև բժշկուհի դառնալը դեռ շատ ժամանակ կա։ Աննան առայժմ օգնում է մայրիկին, ընդունում ու ճանապարհում տան առաջին հյուրերին։